Վարշական մարմինները հաճախ են քաղաքացիներից ձևականորեն պահանջում ավելորդ փաստաթղթեր տեղեկանքներային մասին, թե քաղաքացիները կատարել են իրենց այս կամ այն պարտականությունը այն դեպքում, երբ այդ պարտականությունները բովանդակային առումով արդեն իսկ կատարված են։ Վարչական օրենսդրությունն արգելում է այս առարկա։ Համաձայն վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի, վարչարարություն իրականացնելիս վարչական մարմիններին արգելվում է միայն ձևական պահանջների պահպանման նպատակով անձանց ծանրաբեռնել պարտականություններով կամ մերժել նրանց որևէ իրավունք տրամադրելը, եթե նրանց վրա դրված պարտականությունները բովանդակային առումով կատարված են։